Սիրելի եղբայրներ, Հովհաննես 16 Հոյակապ գլուխ, ինչպես կտեսնեք 10-րդ գլուխեն մինչև 17 գլուխը Հիսուս այս վերջին գիշերն է, որ իր աշակերտներուն հետ կանցնե, կարևոր խոսքեր գխոսի, կպատրաստես իրենք նաև Սուրբ Հոգի կալստյան մասին, կպատրաստես իրենք հասկացնելով թե օրը Սուրբ Հոգին պիտի կա եւ ամեն ինչ պիտի փոխվի։ Նույն սիստեմով չէ, հին գտակարանի հին ուխտի սիստեմով չէ, նոր սիստեմ, նոր ռեժիմ, նոր ուղղություն, նոր մտածելակերպ, նոր հավատքիցև դերը պիտի դա։ Եվ այդ որ կպատրաստի գամած իր աշակերտներուն։ Գլուխ 16-ն սկսյալ ահավասիկ կսե։ Գշարունակի ուրեմն խոսակցությունը գսե Հիսուս այս բաները ցեզի խոսեցա որբեսի չքայթաղգիք։ Իրենց ժողովարաններեն դուրս պիտի ցկեն ցեզ։ Ժամանակ մնալ պիտի կա, որ ամեն ով որ ցեզ սպաննե, այնպես պիտի սեբեթե Աստծո պաշտամունք կգադարե։ Եվ այս բաները ցեզի պիտի ընեն անոմը համար որ ոչ թե հայրը ջանցան, ոչ ալզիս։ Բայց այս բաները ցեզի խոսեցամ, որբեսի երբ ժամանակը կա, մտքերնիդ բերեք, թե ես ըսի ցեզի, այս բաները սկիզբեն չսի ցեզի, վասնզի ես ցեզի հետ էի։ Ավասիկ Հիսուս կսե դժվարություններ սկսան եւ պիտի կան։ Հիմա գտնեք ասեմ որ չքայթաղգի, քայթաղգի լսել է յետքալ չնեք, չգանքնիկ, չշեղվիկ, ծեր գոչումեն։ Քայթաղգիլը այդե որ դու գահարաճանայիր, բայց փամը եղավ եւ գանքնեցար, գամ շեղեցար, գամ յետքայլերիր։ Ուրեմն Հիսուս կսե որ պիտի ունենաք դժվարություններ եւ հալածանքներ եւ խնդիրներ։ Եվ այս ոչ շատ ուշ այս խոսքը Հիսուս աշխարհի վերջի մասին չսեր, այլ ճիշտ իր երթալեն հետո, երբ ինք պիտի համբարնա Սուրբ Հոգին պիտի կա, ճիշտ հետո հալածանքները պիտի սկսին եւ առաջին հալածիչները պիտի ըլլան հрьяաները, որոնք պիտի կարծեն, որ քրիստոնյաներուն, Քրիստոսի հետևորդներուն հալածելով իրենք Աստուծո պաշտամունք պիտի գմադուցանեն, Աստուծո պատիվ կբերեն, Աստուծո կհնազանդին։ Եվ այդ բանը մենք տեսանք Բողոս Արաքյալ, որ ինք հрья վարտաբեդը լալով սկսավ սպանել Քրիստոսի հետևորդներուն եւ իր գարձիկով, ինչպես Գաղատացիս առաջին գլուխը գսե, իր գարձիկով ինք Աստծո բարի պաշտամունքը կմատուցաներ քրիստոնյաներուն հալածելով, բանտնելով եւ սպանելով։ Բայց ոչ միայն Բողոս Արաքյալն վերջ մինչեւ հիմա ճշմարիտ Քրիստոսի հետևորդները այսօր կհալածվին դարբեր երկիրներու մեջ։ Կհալածվին, քանի որ Քրիստոսի հետևին։ Մի քանի օր առաջ Չադի մեջ ամբողջ մեկ եկեղեցի Քրիստոսի հետևորդ աշակերտներով ամբողջ մեկ եկեղեցի սպանել են, այրել են, վարել են իրենց հովիվին հետ միասին։ Մի քանի օր առաջ իսլամական երկիրները տեսեք, ինչեր կպատահի։ Այսօր Եվրոպայի մեջ հալածանքը դարբեր է, բայց նույն տեսակի հալածանք է։ Երբ որ Քրիստոս կսես, քեզի կհալածեն։ Դու գրնաս խաչ կախել եւ քեզ հալածեն։ Հիսուսը կարոզես քեզ կհալածեն։ Բայց իսլամական ինչ որ գսես չես հալածվիր, ոչ քրիստոնեական ինչ որ գսես չես հալածվիր, միայն Քրիստոսի ճշմարիտ հավատացյալները կհալածվին եւ կգարձեն մարդիկ թե իրենք շիտակ կնեն։ Սիրելի եղբայրներ, աշխարհը երթալեն այն վիճակի մեջ պիտի գա, որ Քրիստոսի ճշմարիտ հետևորդները պիտի հալածվին։ Եվ Հիսուս կսե. ես այս բանը ցեզի ըսի, որ երբ ժամանակը գա, չքայթաղգիք, յետքալ չունեք։ Հիսուս մեզ ըսավ. ինձ չջանչան, հայրը չջանչնար։ Անոր Քրիստոսը չընդունիր, հայրը չընդունիր։ Ուրեմն այդ բոլոր գրոնքները, որ գսեն մենք Հիսուսը չենք ընդունել, բայց մենք Աստված կբաշխենք, կիծած եղիր, որ դարբեր Աստված է։ Դարբեր Աստված է։ Փոքր այով Աստված է։ Մեր նույն Աստվածը չէ, քանի որ նույն Աստվածը Քրիստոսի հայրը, անոր Քրիստոսը կընդունի այդ հայրը կջանչնա։ Եվ անոնք, որ այսօր չեն ընդունիր Քրիստոսը, կամ պետք է ապաշխարեն եւ դառնան Հիսուս Քրիստոսի որբեսի ջանչնան հայրը եւ գամ Հավիդյանը Սավեդանից գորուստ պիտի երթան։ Հիսուսը ասավ. այդ բոլորը գնեն ցես, քանի որ զիս չեն ջանչնար եւ ինձ ղրգող հորը չեն ջանչնար։ Ուրեմն Հիսուս իր աշակերտներուն կպատրաստե եկող ամիսներու, եկող դարիներու եւ եկող տարերու դժվարություններուն։ Անշուշտ երբ քրիստոնեությունը դարձավ գրոնք 5-րդ, 6-րդ տարեն սկսյալ մինչև 19-րդ տարը, երբ որ քրիստոնեություն դարձավ գրոնքի, ինչպես է մշակույթը դարավ առաջ երկիրներ, բեդություններ, քաղաքականություն։ Բայց չմոռնաք,
որ արդար Քրիստոսի հետևորդները երբեք գրոնքի մեջ եղած չեն, երբեք ազգային հարցերով չեն սպառված, այլ իրենք քարոզած են ավետարանը, ճշմարիտ ավետարանը, իրենց ազգը սիրած են ճշմարիտ ցևով, քաղաքականության մեջ չեն մտած, այլ քայլած են ճշմարիտ Քրիստոսի հետևորդներ, եւ այդ տեսակ մարդիկ միշտ հարածված են, մեգուսացված են, մեկկոմ տրված են, պատմության մեջ ընդհանուր 2000 տարվա եկեղեցվա պատմությունը երբ կգարտանք եւ կսերդենք, կտեսնենք, որ այդպես եղած է, երբ որ եկեղեցին դարձած է գազագերբություն, pedagogiություն կամ ազգային եկեղեցի, եկեղեցին դարձած է ագումբ, պետություն, բայց երբ եկեղեցին Քրիստոսի խոսքի վրա հիմնված արդարությամբ եւ սրբությամբ քայլած է, մերժելով մեղքը, մերժելով, ինչպես ասեմ, ձուր եւ անհիմն գազագերբությունները կամ ուղղությունները, անժամանակ այդ եկեղեցին միշտ հալածված եղած է։ Ամբողջ պատմությունը այս մեզ ցույց կտա։ Եվ Հիսուս կսե. եթե ինձ կհետևիք, ինչպես ինձ ադեցին, ցեզ ալ պիտի ադեն։ Եվ գսա այստեղ ես ցեզ ըսի։ Մարգարեությունը կարևոր է այստեղ Հիսուսի, թե մեզ այդ ուղղությամբ գտանի։ Համար 5-ը սկսյալ։ Հիմա ես կերտամ զիս ղրգողինքով եւ ցեզ մեկնալ չի հարցներ ինձի, թե ու գերտաս։ Բայց որովհետև այս բաները ցեզի խոսեցած էր սրդերը դրտմությունով լեցվեցան։ Հիսուս ըսավ ես կերտամ հորքով։ Զիս ղրգող հորքով ես կերտամ եւ երկու անգամ գլուխ 13-ի մեջ եւ գլուխ 14-ի մեջ հարցուցին աշակերտները ուր գերտաս։ Հիմա Հիսուս կսե ինձ չեք հարցներ այլևս ուր գերտամ։ Անչափ որ ցեր սրդերը դրտմած է, նույնիսկ իմ պատասխանս մորցակ։ Ես ցեզ ըսի ես ուր գերտամ։ Ես ցեզ ըսի ինչ է նպատակ այս բոլորին։ Ես ցեզ ըսի եւ բացատրեցի խաչի եւ հարության նպատակը, բայց սրդերից անչափ բռնված է, սրդերից անչափ դխուր է, որ դուք չեք հասկանար իմ ըսածներս, նույնիսկ չեք հիշեր իմ ըսածներս։ Սիրելիներ, այս բանը մեզի ալ կբադայի, երբեմն այնքան մենք սպառ ենք մեր ամեն օրվանին մեջ, մտահոգությունով, դեղությունով, ցավով, վերքով, որ մենք չենք հիշեր Հիսուսի խոսքերը, որ մեզ ոտքի կհանե, Հիսուսի խոսքերը, որ մեզ հույս կուտա, Հիսուսի խոսքերը, որ մեզ կբժշկե, Հիսուսի խոսքերը, որ մեզ կզորացնե, մեզ հավանականության կպատրաստե։ Մենք կմոռնանք, քանի որ շատ սպառ ենք մեր այս աշխարհի անցողական հարցերը լուծելով։ Հիմա գսե ես, բայց ես ճշմարիտ գսեմ ցեզի, աղեգ է ցեզի, եթե ես երթամ, քանզի եթե ես չերթամ, մխիթարիչը ցեզի պիտի չկա, բայց եթե երթամ, զանիգա ցեզի պիտի ղրգեմ։ Մխիթարիչը մենք անցյալ անգամ տեսանք Սուրբ Հոգին է, Պարակլետոսը, պաշտպանողը, շրջապատողը, սորվեցնողը, առաջնորդողը, հանդիմանողը, այս է մխիթարիչը։ Ուրեմն ես պետք է երթամ, որ ես ղրգեմ։ Եվ այստեղ գսե ավելի լավ է ցեզի, որ ես երթամ։ Աշակերտները չեն հասկանար ինչու ավելի լավ բիդլա մեզի հետ ես, ինչ լավ էր իրար հետ, գուդեինք, գխմեինք, գծարայինք, հրաշներ գնեիր, գսորվեցնեիր, շատ լավ է մեզի հետ լալդ։ Ինչու պիտի երթաս եւ ինչպես ավելի լավ բիդլա ինձ մեզ, եթե դու երթաս։ Իրենք դեռ չէին հասկացած, թե ով էր Սուրբ Հոգին, չէին հասկացած, թե ինչ պիտի ըներ Սուրբ Հոգին, չէին հասկացած Սուրբ Հոգին կորձը, Սուրբ Հոգին ուղղությունը, Սուրբ Հոգին նպատակը, Սուրբ Հոգին ներդրումը իրենց մեջ։ Բայց Հիսուս ասավ, ավելի լավ է ցեզի, որ ես երթամ, որ մխիթարիչը կա։ Քանի որ ես ցեզ հետ ամեն անգամ չեմ, ամեն դեղ ցեր հետ չեմ, ամեն վարյան ցեր հետ չեմ, բայց մխիթարիչը, քիչ հետո պիտի տեսնենք, ցեր մեջը պիտի կա, ցեր մեջ պիտի բնագի եւ ցեզ պիտի սորվեցնե։ Աշխարհի ամեն տեղը հավատացյալները, աշակերտները միան Երուսաղեմ պիտի չմնային, այլ պիտի տարածվեին աշխարհի 4 կողմը։ Ինչպես Հիսուս իրենց հետ լար աշխարհի 4 կողմը։ Անորոշ ավելի լավ էր, որ Հիսուս ելներ հորքով, մխիթարիչը ղրգեր, որ մխիթարիչը Սուրբ Հոգին իր հոգիով ամեն վերստին ծնված հավատացյալի մեջ ապրեր, ամեն մեկուն սորվեցներ, ամեն մեկուն սրբացներ, ամեն մեկուն առաջնորդեր։ Հալելույա։ Անորոշ ավելի լավ է ցեզի, որ ես երթամ, որ պետք չունենաք մի անկակ ես ուր որ եմ այնտեղ, բայց աշխարհի 4 կողմը ես պիտի լամ ցեր հետ։
իմ Սուրբ Հոգիով։ Անոր համար ավելի լավ է, որ մխիթարիչը Սուրբ Հոգին ինքը կա։ Հիմա այստեղ գսե թե ինչ պիտի ընե Սուրբ Հոգին։ Երբ ինք կա, աշխարհը պիտի հանդիմանե մեղքի համար, արդարության համար, դատաստանի համար։ Եվ շարունակեմ, հետո կբացատրեմ այստեղ։ Մեղքի համար, որ ինձ չեն հավատար, արդարության համար, որ իմ հորս կով ես կերտամ, եւ ալ զիս պիտի չտեսնեք, եւ դատաստանի համար, որ այս աշխարհին իշխանը դադարդված է։ Հիմա որ գսե Սուրբ Հոգին պիտի կա եւ պիտի ուրեմն հանդիմանե մեղքը, մեղքին, արդարության եւ դադարդության։ Շատ անգամ այս համարը մենք գսենք անհադիմ համար, գսենք Սուրբ Հոգին քեզ պիտի հանդիմանե, պիտի արդարացնե, պիտի բայց այստեղ Հիսուս անցի համար չի խոսիր։ Լավ տեսեք, երկու անգամ աշխարհ բառը գործած է։ Երբ Սուրբ Հոգին պիտի կա, աշխարհին պիտի հանդիմանե, աշխարհին պիտի ցույց տա արդարությունը եւ աշխարհին պիտի ցույց տա դատապարտությունը։ Հիմա այն ժամանակվա աշխարհին մասը, աշխարհը ինչ կսեր։ Աշխարհը գսեր, որ Հիսուսը մեղավոր է։ Եվ մենք պիտի խաչը հանենք։ Աշխարհը հрьяաներուն աշխարհի մասին է խոսքը։ Որ Հիսուս ինք մեղավոր է եւ մենք Հիսուսին պիտի թադենք։ Երբ Սուրբ Հոգին պիտի կա, պիտի բացահայտե, այստեղ կարևոր է, թե իրենք են մեղավորը, որ չեն հավատար Հիսուսի։ Հիսուսի խաչելությունով Հիսուս իր աշխարհի մեղքը վերցուց։ Աստված հայրը բացահայտեց, որ Հիսուսի մահը իրենց փրկությունն էր։ Հիսուս չմերավ իր մեղքին համար։ Հիսուս մերավ աշխարհի մեղքին համար։ Ուրեմն Սուրբ Հոգին որ պիտի կա, պիտի բացահայտեր այս բանը, որ Հիսուս իր մեղքի պատճառով չէ որ մերավ, այլ իր փրկության կորձունեությունը կատարելու համար խաչին վրա մերավ։ Ուրեմն աշխարհին պիտի հանդիմանե մեղքի։ Երկրորդ աշխարհին պիտի հանդիմանե արդարության։ Աստված, հայր Աստված Հիսուս Քրիստոսը արդարացուց իր հարությունով։ Ուրեմն Սուրբ Հոգին պիտի բացահայտե, թե Հիսուսի հարությունը արդարության նշան էր։ Հիսուս անարդար չէր, որ պատժվեցավ եւ թաղվեցավ։ Հայրը հարուցանեց զինք, փաստելով, որ Հիսուս արդար էր եւ աշխարհն է անարդարը։ Երրորդ բանը նույնը, խաչին վրա։ Հիսուս դատապարտվեցավ մեղքով, այսպես կսեին աշխարհը, հрьяաները։ Աստված կսե չէ, ոչ թե Հիսուս դատապարտվեցավ, այլ Սատանան դատապարտվեցավ Հիսուսի խաչի եւ հարության հաղթությունով։ Ուրեմն Սուրբ Հոգին պիտի կա գսե, այս բանը պիտի բացահայտե աշխարհին։ Եվ այս սիրելիներ, ավետարանի բարի լուրն է, երբ այսօր 2000 տարի է այս բանը կքարոզվի ճշմարիտ հավատացյալներու կողմէ, որ գսենք Հիսուս մերավ մեր մեղքերու համար, Հիսուս արդարացուց մեղավորին իր հարությամբ եւ Սատանան բարդվեցավ Հիսուսի խաչով, Հիսուս հաղթեց եւ Սատանան դատապարտվեցավ։ Այս է ավետարանի քարոզչությունը, որ Սուրբ Հոգին երբ ինք եկավ Հիսուսի հարութենեն հետո ինք եկավ այս բոլորը բացադրեց, բացահայտեց եւ հավատացյալներու սրդին մեջ լեցուց, որբեսի այս ավետարանը քարոզեն աշխարհի 4 կողմը։ Ավետարանի բարի լուրը այդ է, որ Սատանան դատապարտված է։ Ավետարանի բարի լուրը այդ է, որ Հիսուսի արդարությամբ, իր հարությամբ դու գրնաս այսօր արդարանալ։ Ավետարանի բարի լուրը այդ է, որ քո մեղքերդ Հիսուս Քրիստոսի խաչով կան հայդին եւ կմաքրվին։ Անորամար Հիսուսն է գետրոնը, որ մեր մեղքերը կմաքրե, մեզ գարտարացնե եւ Սատանայի իշխանութենեն մեզ գազադակրե կանզի Սատանան կբարդվի խաչի զորությամբ։ Ավասիկ հաղթական ավետարանի բարի լուրը քեզի եւ ինձի համար։ Համար 12։ Ցեզի դակավին շատ բաներ ունի ասելու, բայց հիմա չեք կրնար դանել։ Այո, չէին կրնար դանել միջև որ Սուրբ Հոգին չկար իրենց ներսը եւ միտքը չփանար։ Չեք կրնար դանել այն չէ որ Սուրբ Հոգին նոր բաներ պիտի ասեր իրենց, նորություններ, ինչ որ դժբախտաբար այսօր գտեսնենք տարբեր եկեղեցիներու մեջ, ավանդություններ, սովորություններ, քարոզչություններ նայած եկեղեցին եւ երբ որ գսենք այս որտեղից կհանեք, քանի որ Սուրբ Գիրքին մեջ չկա, Սուրբ Հոգին ներշնչացե ավետարանիչներուն
որտեղ են այս նորությունները գահանեք։ Շատերը գսեն Սուրբ Օքին գշարունակե մեզ հայտնություններ տալ։ Սիրելի քույր եղբայրներ, ուշադիր եղեք, Սուրբ Օքին նոր հայտնություններ չդար։ Վերջին հայտնությունը վերջացավ հայտնության քիրքով, վերջին առաքյալներու բեռնով, անգևերջ նոր հայտնություն չկա, այլ Սուրբ Օքին գլուսավորե, գլուսապանե հայտնությունները, գլուսապանե ավետարանի խոսքը, նորություններ չկան։ Մի պնդրեք, այստեղ են այնտեղ են նոր բաներ, նոր հայտնություն ստացա, երբեմն գսեն։ Մարգարեներ գելեն ճագերդյալ, որ նոր հայտնություններ կստանան, կամ եկեղեցիներ ավանդություններ, ավանդական քիրքեր ունին, իրենց սովորությունները, ավանդապաշտությունները գքրեն եւ գսեն մեր հայրերը այսպես ըսին մեզի։ Սիրելի քույր եղբայրներ, մենք վերջին հայտնությունը կրված է հայտնության քիրքը եւ այդտեղ կրված է ով որ ավելցնե մեկ բար կամ բագասացնե մեկ բար անիծյալը լա։ Ուրեմն Սուրբ Օքին երբ որ պիտի կա, պիտի հայտնե կամ պիտի հայտնաբերե այն բաները որ ժողովուրդը դեռ չէին հասկացալ իր խոսքով, պիտի լուսապանե Աստծո խոսքը եւ նոր հայտնություններ պիտի շտա։ Այս շատ կարեւոր է։ Ուրեմն երբ ինք պիտի կա, երբ աշակերտները պիտի ստանային Սուրբ Օքին, անժամանակ պիտի հասկանային այդ բաները, որ հիմա Հիսուս կխոսի, ինչպես մենք հիմա կհասկանանք այս չափտարեր հետո, աշակերտները չէին հասկանալ այս բոլորը։ Մենք հետո Սուրբ Օքիի լուսապանությամբ է որ հասկացանք, եւ որ աշակերտները քրեցին այս ավետարանը, եւ որ Հովհաննես 70 տարի հետո քրեց այս ավետարանը Սուրբ Օքիի ներշնչությամբ, բացատրությամբ, թե ինչու Հիսուս այս բոլոր բաները ասավ, ինչ էր նպատակը, երբ Հիսուս կքարոզեր, ինչ էր նպատակը, երբ Հիսուս այս բաները գսեր, ուրեմն Սուրբ Օքին է որ լուսապանեց այն բոլոր բաները, որ Հիսուս այստեղ կբացատրե։ Գեհդեվիկ հուսամինց, սիրելի քույր եղբայրներ, դերը օրդն է հոյագաբ է Հովաննու ավետարանը, ընդհանուր Հովաննու ավետարանը։ Ամեն անգամ որ գսերդեմ այս ծեր հետ, իմ սիրտս կխայդի ուրախությամբ։ Իսկապես ուրախություն է Հովաննու ավետարանը սերդել, հասկանալ, խորանալ եւ այդ բարերու մեջ հիմնվել մեր հավատքին։ Հալելույա։ Իսկ երբ Սուրբ Օքին ինքը ճշմարտության հոգին, նայեցեք, Սուրբ Օքին մխիթարիչ, պաշտպանող, սորվեցնող, հանդիմանող ճշմարտության հոգին։ Հիսուսին չտավ, ես եմ ճամփան ճշմարտությունը եւ կյանքը։ Սուրբ Օքին Հիսուսի հոգին է։ Սուրբ Օքին Հիսուսեն զատ ուրիշ բան չսեր։ Սուրբ Օքին նորեն գսեմ նորություններ չբերեր։ Ճշմարտության հոգին է, աստվածային ճշմարտությունը եկած է մեզ բացահայտելու, լուսապանելու, հասկացնելու, սորվեցնելու, հանդիմանելու, որ մենք այդտեղ գնանք եւ աշխատենք։ Երբ ինքը կա, ամեն ճշմարտության պիտի առաջնորդե ցեզ, ինչ գեղեցիկ համար է։ Ամեն ճշմարտության աստվածային հոգևոր ուղղություններու մեջ պիտի առաջնորդե ցեզ, այդ պայմանով որ խոնարհությամբ առաջնորդվենք։ Ամեն ճշմարտությամբ պիտի առաջնորդե ցեզ, վասնզի ոչ թե ինքն իր մե պիտի խոսի, հաբա ինչ որ լսե, զայն պիտի խոսի ու քալիքները ցեզի պիտի բատմե, անիգա զիս պիտի parավորե, վասնզի այստեղ գրած է իմինես պիտի առնե եւ ցեզի պիտի բատմե։ Եվ ամեն բաները, որոնք հայրը ունի իմնեն եւ անոր համար ցեզիեսի իմինես պիտի առնե եւ ցեզի բատնե։ Հոյագաբ է այս խոսքը։ Սուրբ Օքին պիտի կա ճշմարտության պիտի առաջնորդե, Հիսուսի խոսքերը մեզի պիտի հայտնե, հայտնաբերե, Հիսուսը պիտի փառավորե։ Նայեցեք, Սուրբ Օքին երբեք փառքը չստանար։ Սուրբ Օքին միշտ մեզ գոքնե, որ մենք փառավորենք հայրը եւ որդին։ Սուրբ Օքին եկավ մեր մեջ, որ մեզ օգնե, որ մենք փառավորենք հայրը։ Ինքը պիտի հիշեցնե մեզ Հիսուսի խոսքերը։ Ինչպես հայրը Հիսուսի ղրգեց եւ Հիսուսի դվավ այդ խոսքերը եւ Հիսուս փոխանցեց ժողովրդին, այդպես էլ Սուրբ Օքին Հիսուսեն պիտի առնե եւ մեզի պիտի դա։ Ինչ որ հայրը ունի, ինձ է, գսե Հիսուս։ Ահավասիկ մեմ եւս, փաստը Հիսուսի աստվածության։ Ով գրնար ասել, ինչ որ հայրը ունի ինձ է, գրնակ երևակայել այս խոսքի ծանրությունը։ Եթե ոչ Հիսուս միան գրնար ասել, ոյ մեկ մարգարե, ոյ մեկ հրեշտակ, ոյ մեկ բարի անձ չեր գրնար ասել, եթե անշուշտ խելքը գլուխ է, եթե անշուշտ խելացի մարդ է, չեր գրնար ասել, ինչ որ հայրը ունի իմս է։
բայց Հիսուս կսե։ Հիսուս կսե ինչ որ հայրը ունի իմս է։ Քանի որ Հիսուս եւ հայրը մեկ է։ Եվ այստեղ գտեսնեք Սուրբ Օքին, նորեն կգրտնեմ, այսօր մեջ շատ սխալներ լսած ենք, Սուրբ Օքին նոր բաներ չհայտներ։ Սուրբ Օքին Քրիստոսի խոսքը կմեկնաբանե մեզ, Քրիստոսինը կհայտնե մեզ, մեր մեջ կփնագի եւ Քրիստոսը կփարավորե մեր մեջ, մեր աղոթքները գոքնե, որ մենք փարապանենք հայրը եւ որդին, մեզ կներշնչե, որ մենք իսկապես երգրբակենք Տիրոջը, մեզ կներշնչե, որովհետեւ մենք փոխանագենք մեր փարապանությունը Տիրոջը։ Հալելույա։ Այսօր համար պիտի կար, անորոմար գսե Հիսուս ավելի լավ է, որ ես երթամ, որ Սուրբ Օքին գա ծեր մեջ եւ այս բոլորը ծեր մեջ եփե, որովհետեւ դուք սրբանակ, զորանակ եւ քայլեք ինձմով։ Հալելույա, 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 փառք Տիրոջը։ Մենք փառք կուտանք Տիրոջը, որ Բենդեգոստեի օրը եղավ, փառք կուտանք Տիրոջը, որ հոգեկարության օրը եղավ եւ Քրիստոս իր Սուրբ Օքին ղրգեց, որովհետեւ այսօր մենք կարողանանք Սուրբ Օքիով հասկանալ, սորվիլ, իմանալ, քայլել, սրբանալ եւ ինչ որ իրն է մեր մեջ կա, ինչ որ իրն է մեզ բացահայտե, փառք մեր Տիրոջը, որ մեզ մենակ չթողեց, որբ չթողեց, ինքսավ ես պիտի կամ ցեզի եւ այս քալը Սուրբ Օքին է, որ մեր մեջ եկավ եւ այսօր ինչ որ է Հիսուս, Սուրբ Օքին մեզ կփոխարինե, ավելի մեզ կփոխանցե, կարծեք Սուրբ Օքին երկրորդ Հիսուսն է մեր մեջ։ Ճիշտ Հիսուսը ինչ որ էր, այնպես ինքն է, բայց ոչ թե միայն մեկ տեղ հիմա, այլ բոլոր հավատացյալներուն մեջ նույն Հիսուսի հոգին կփնագի, միջև այնադեմ որ այդ տվյալ հավատացյալները նվիրվեն այդ Հիսուսին, հանձնվեն եւ քայլեն իրմով։ Հալելույա։ Ինչ քեղեցիկ է Տիրոջ խոսքը։ Փառք Տիրոջ։ Շարունակենք։ Համար 16։ Քիչը ադենենալ ես ցեզի բիդի չտեսնեք։ Եվ դարձյալ քիչը ադենեն զիս բիդի տեսնեք։ Քանզի ես հորը գերտամ։ Այս բանը արդեն 14-րդ գլխում մեջ ասել էր։ Աշակերտները ոմանք իրարու գսեին. ինչ է այս, որ մեզի գսե քիչը ադենեն ալ զիս բիդի չտեսնեք եւ դարձյալ քիչը ադենեն զիս բիդի տեսնեք։ Քանզի ես հորը գերտամ, ուրեմն աշակերտները չեն հասկնար թե այս քիչը ժամանակը ինչ ասել գուզե։ Ու գսեին ինչ պիտելա այն քիչ մնալ, որ գսե, չեն գիտեր ինչ ասել գուզե։ Հիսուս իմանալով որ գուզեն իրեն հարցնել, ըսավ անոնց. Ադոր համար իրարու կհարցնեք, որ ըսի թե քիչ ադենալ զիս պիտի չտեսնեք եւ դարձյալ քիչ ադենե զիս պիտի տեսնեք։ Հիմա այստեղ այս քիչը գուզե բացատրել Հիսուս։ Քիչ ադենե ինձ պիտի չտեսնեք, քիչ ադենե ինձ պիտի տեսնեք։ Որ ինչի մասներ խոսքը։ Իր մեռնելու, որ պիտի չտեսնեին Հիսուսին, երբ օրին կմեռնի միջև հարության օրը, երրորդ օրը, եւ երրորդ օրը պիտի տեսնեն Հիսուսին։ Բայց Հիսուս պիտի մնա այդտեղ 40 օր մարմինով։ Բայց անգե հետո ինչպես պիտի տեսնեին Հիսուսին։ Սուրբ Օքիով։ Հիսուս այստեղ գամած կպատրաստե Սուրբ Օքիի գալու մասին։ Ինչպես քիչ առաջ ասինք, պիտի կա ծեր մեջ պիտի բնագի, պիտի կա ցես պիտի սորվեցնե, պիտի պարավորե ինձ, իմինես պիտանեցես պիտի դա։ Հիմա գսե ինձ պիտի տեսնեք, բայց հետո պիտի տեսնեք։ Եվ այստեղ ես ճշմարիտ գսեմ ցեզի, դուք պիտի լաք եւ ողբակ, բայց աշխարհը պիտի ուրախանա։ Դուք պիտի դրտմիկ, սակայն ծեր դրտմությունը ուրախության պիտի փոխվի։ Դուք պիտի լաք եւ ողբակ եղավ, երբ Հիսուս մեռավ։ Ծրության եղան, կացին, փախան, նեղվեցան, դժբախտ եղան։ Բայց աշխարհը ուրախացավ, որ գսե աշխարհը չմոռնա քիչ առաջ ասի, հրեական աշխարհն է։ Հրեաներն է, որ հալածեցին, բայց այդ աշխարհի մեջ կա նաեւ այդ խորհրդանիշը, որ միջև այսօր նույնն է։ Միջև այսօր նույնն է։ Գիտեք, ցեզ ասեմ, աշխարհը անհամբեր կսպասե, որ ճշմարիտ հավատացյալները վերանան, վերջանան, կանգնին, որ չլա այս աշխարհի մեջ հավատացյալներ։ Այս վստահ եղեք։ Եթե այսօր աշխարհի ցերկեն գուքար, ամեն եկեղեցիները կանտեին հավատացյալներուն կոչնչացնեին։ Այս իրենց փափակն է, միշտ այսպես եղած է։ Միշտ ճշմարիտ հավատացյալներու, Քրիստոսի ճշմարիտ աշակերտներուն միշտ եղած է այսպես, ոչնչացնելու նպատակ։ Ուրեմն
Եվ որ ինձ միջի դեստեք կսե դուք պիտի ողբակ, բայց աշխարհը պիտի ուրախանա։ Աշխարհը միշտ կուրախանա քրիստոնյաներուն ցավով։ Բայց հետո ծեր ուրախությունը դրդմությունը ուրախության պիտի փոխվի։ Եվ օրինակ կուտ այստեղ ծննդապերության օրինակը։ Գինը երբ ծնանելու վրա է դրդմություն կունենա, ասենսի իր ժամը հասած է։ Ծննդապերության ժամանակ գինը գծավի, կդարաբի, գուլա, քանի որ պիտի ծնի։ Բայց երբ դղան ծնանի, ալ նեղությունը միտքը չի բերեր, ուրախություն են, քանի որ մարդը աշխարհ եկավ։ Երբ որ գծնանի, երբ որ ծննդապերի գսե, ցավը գմորնա, ինչու ուրախությունը գուկա։ Որ ուրախությունը, որ աշխարհի մեջ երեխա ծնավ։ Այս գնոջ օրինակը դերը գուտա։ Հիմա ինչը սելգուզ է։ Սելգուզ է, որ երբ որ ցավի մեջ ենք, երբ որ խաչի առաջ եք, երբ որ պիտի տեսնեք ես պիտի մեռնիմ, պիտի ցիրուցան ալլակ, հույսերնի պիտի գտրվի, դուք հույս ունեիք, որ ես պիտի թակավորեմ, բայց ես պիտի մեռնիմ, դուք պիտի դխրիք, բայց դխրությունը ուրախության պիտի դառնա, երբ պիտի տեսնեք զիս հարուցյալ օրը։ Ինչպես մայրը իր երեխան կտեսնե ծննդապերութենեն հետո, այդ ամեն ցավը մեկ կողմ դրած այլևս ուրախության մեջ գաբրի։ Նույնպես ալ ցեզի պիտի ըլլա։ Իրավի հիմա դուք դրդմություն ունիք, բայց ես ցեզ նորեն պիտի տեսնեմ եւ ցեր սրդերը ուրախ պիտի ըլլան ու ցեր ուրախությունը մեկը ցեզ մե պիտի չհանե։ Հալելույա։ Նայեցեք այստեղ Հիսուս ուրախության մասին կխոսի։ Հիմա գնեղվիք, ուրեմն Հիսուս կպատրաստե։ Քիչ առաջ ասավ, չէ, ես ցեզի ըսի։ Հիսուս կպատրաստե աշակերտներուն այդ 3 օրվա ցավը։ Երբ իրենք փախան եւ միասնացան եւ կացին այդ վերնադունը եւ սկսան թուրերը փակ, բախով, ցավով, թե ինչ պիտի լա անորոշ։ Միջև այդ լուրը եկավ, թե իրենք հասկացան Հիսուսի հարությունը։ Ուրեմն դուք ուրախ պիտի լա ձեր սրդերը եւ երբ որ այդ ուրախությունը կա, ոչ մեկ այլևս ձեր ուրախությունը պիտի չհանե ձեզ։ Որ ուրախությունը, որ իրենց դերը հարություն արավ, իրենց դերը հաղթեց մահվան, իրենց դերը հաղթեց թշնամին, իրենց դերը իշխանություն ունի կյանքի եւ մահվա վրա, իրենց դերը իրենց առաջեն գերտա եւ կպատրաստե դեղ, իրենց դերը ինչ որ ըսավ գադարեց, իրենց դերը սնախոս չէ, իրենց դերը խոստին դերն է, իրենց դերը Սուրբ Օքիով իրենց հետ պիտի ըլլա եւ իրենք իրենց դիրոջ կորձերը պիտի կատարեն։ Այս բոլոր բաներն է, որ իրենց սիրտը ուրախացուց սիրելիներ, եւ այդ ուրախությունն է, որ հավատացյալին գբահե մինչև վերջին վարյան։ Այսօր հավատացյալներ կան դխուր են, հավատացյալներ կան, որ վզիպան են գնեղանան, գխանքարվին, գդխրին, գհուսահատին, ինչու, քանի որ մորցած են, թե իրենց դերը հարություն արած է, իրենց ուրախությունը պետք է այդտեղեն խմեն, այդտեղեն քաղեն Հիսուսի հարության եւ զորության մեջ են, որ Հիսուս հարություն արավ, այո, իր հարությունը այսօր իրական է եւ մենք ուրախ ենք, որ մեր դերը այսօր իրական է։ Նույնիսկ եթե 2000 տարիներ ի վեր չարչարան կգրե եկեղեցին, նույնիսկ եթե հալածանքներ ունի, նույնիսկ եթե լաց պիտի ունենա եկեղեցին, բայց այդ լացի մեջ ուրախություն կա։ Այս 5 համարներուն մեջ 5 անգամ ուրախություն բառը գործած է Հիսուս։ Շեշտը ծրած է ճշմարիտ ուրախության վրա։ Այն ուրախությունը, որ Սուրբ Օքիով պիտի ստանան Հիսուս Քրիստոսի հարութենեն հետո։ Եվ գսե այն օրը ինձի բանը պիտի չհարցնեք, ճշմարիտ կսեմ ցեզի, թե իմ անունովս ինչ որ խնդրեք հորմեն, պիտի ցածեցի։ Մինչև հիմա իմ անունովս բանը չխնդրեցիք, խնդրեցեք ու պիտի դրվի, որբեսի ձեր ուրախությունը լման եւ գադարյալ ըլլա։ Այն օրը, որ օրը Սուրբ Օքիի կալուսեն էրո։ Այն ժամանակ է, որ մենք Հիսուսի անունով պիտի աղոթենք։ Այստեղ գսե իմ անունովս չխնդրեցիք ոչ մի բան։ Ինչու, քանի որ Հիսուս դեր իրենց հետ էր։ Բայց երբ Հիսուս պիտի հարություն առնե, համբարնա, Սուրբ Օքին խրգե, անժամանակ Սուրբ Օքին պիտի սորվեցնե մեզ Հիսուսի անունով մոդենալ հորը աթորին, շնորհած աթորին մոդեցեք կսե եւ խնդրեցեք Հիսուս Քրիստոսի անունով։ Այն
այդ մոդենալը մեզ ուրախություն է, այդ փարապանելը մեզ ուրախություն է, այդ ուրախությունն է, որ մենք հիմա փրկված ենք, Սուրբ Օքին մեր մեջ թուրերը բաց են, հոր առջև բաց ճանապարհ ունենք, շնորհած ատորը բաց է։ Այս է վերստին ծնվածի իրական ուրախությունը։ Եվ այսօր համար է, որ այսօր շատ ցավալի է եկեղեցիներու մեջ, որ այդ ուրախությունը չկա։ Մարդիկ ուրախ չեն իրենց փրկությունով, մարդիկ ուրախ չեն իրենց փառապանությունով, մարդիկ ուրախ չեն իրենց Հիսուս Քրիստոսի հարությունով, Սուրբ Օքի ներկայությունով, ամեն ինչ են գնեղվին, ամեն ինչ են կքանքադին, ամեն ինչ են կփամփասեն, ամեն ինչին վրա գդխրին։ Ուր է մեր ուրախությունը։ Իրենք մի քանի օր հետո պիտի ձեծվեին, բայց կսեցեր ուրախությունը գադարյալ բիդլա։ Ինչու, քանի որ իրենց ուրախությունը գախյալ չէր իրավիճակներեն, իրենց ուրախությունը գախյալ էր երկնքեն, հալելույա, երկինքը, ուր որ հոր աջ կողմը նստած Հիսուս Քրիստոս փառավորյալ գբազմի եւ գփարեխոսե իրենց համար, եւ Սուրբ Օքին գգաբես իրենք այդ Հիսուս Քրիստոսի հետ։ Ահա ճշմարիտ ուրախությունը վերստին ծնվածին։ Դու քեզ նայես սիրելի քուր եղբայր, վերանայիր քո կյանքը, որտեղ է քո ուրախությունը։ Ուրախ ես, քանի որ հաջող է քո գործը, ուրախ ես, քանի որ տրամ ունիս, ուրախ ես, քանի որ առողջ ես, ուրախ ես, քանի որ ցավ չունիս, չէ, ինչ է քո ուրախությունը, կամ այս բոլորը գրնա անցնել, մեր ուրախությունը անխախտ Հիսուս Քրիստոսի վրա է, իր փրկության, իր հարության, իր զորության, այո, գդխրինք, բայց մեր ուրախությունը կատարյալ է, քանի որ մենք ունենք անշարժ վեմ Հիսուս Քրիստոս։ Հալելույա։ Խնդրեցեք պիտի դրվի, անշուշտ եւ որ քո ուրախությունը Քրիստոսի մեջ է, բարապան չես խնդրել։ Շատեր այս համարը գարնեն գսեն, այցեք քրվերը, ինչ որ խնդրեք պիտի դրվի, որ մենք ուրախ լանք։ Չէ, գներեք, ես եթե գուզեմ գոշիկ առնել, օրինակ, ես խնդրեմ, որ գոշիկ առնեմ, գոշիկը եթե դերը դա, իմ ուրախությունս այնքան չէ գոշիկեն, որքան ուրախ եմ ես այնքան Հիսուս Քրիստոս է։ Ուրեմն ուշադիր եղեք, այս համարը չկործածենք ատպեղծվերով։ Ինչ որ խնդրես Աստված միտա, ոչ։ Եվ որ դու ուրախ ես Հիսուս Քրիստոսի հարությամբ, եթե քո ուրախությունը գետրոնացած է Հիսուս Քրիստոսի զորությամբ, հաղթական կյանքով, այն ժամանակ Հիսուսի Սուրբ Օքիով, այո, դու պիտի խնդրես։ Ինչ պիտի խնդրես։ Պիտի խնդրես ինչ որ իր սրտին մեջն է։ Առաջին Հովանուն գսել թե խնդրենք իր գամքին համաձայն։ Այո, անժամանակ մեր սիրտը, մեր շարժարիտը պիտի չլա այս կամ այն բաները խնդրել, որ մեր անցողական մի քանի օրվա, մի քանի շաբաթներու բաները հագեցնենք, այլ մեր աղոթքը պիտի լա լեցվիլ Սուրբ Օքիով, պիտի լա դիրոջ ուրախությամբ մնալ, պիտի լա երկինք նայիր, այն ժամանակ մեր ուրախությունը գադարյալ պիտի լա, քանի որ դերը պիտի տա հոգևոր մեր պետքը։ Հալելույա։ Ձեր ուրախությունը կատարյալ լման պիտի ալա։ Եթե շիդակ տեղ տրածես քու ուրախության հիմքը, դուն երբեք պիտի չհուսախաբվիս, պիտի երբեք չի հուսալքվիս։ Եթե տրածես քո ուրախության հիմքը անշարժ վեմի վրա, Հիսուս Քրիստոսի հարության եւ զորության եւ հաղթության վրա։ Իրեն լա փառք, հալելույա։ Շարունակենք։ Համար 25։ Ուրեմն այս բաները արակներով խոսեցա ցեզի, բայց ժամանակ պիտի կա, որ այլ արակներով պիտի չխոսիմ, հաբա հայտնաբես հորը վրայով պիտի պատմեմ ցեզի։ Այն օրը իմ անունովս պիտի խնդրեք, չեմ ասեր ցեզի թե ես ցեզի համար պիտի աղաչեմ հորը, քանզի ինքը հայրը ցեզ գսիրե, վասզի դուք զիս սիրեցիք, եւ հավատացիք թե ես Աստուծո ելա, հորմեն ելա ու աշխարհ եկա, նորեն գտողում աշխարհը եւ հորը գերտամ։ Այն օրը, քիչ առաջ ասենք այն օրը, համար 23-ը այն օրն է, համար 26-ը այն օրն է։ Որ օրը։ Սուրբ Օքի կալստյան օրը։ Անժամանակ Հիսուս չէ որ պիտի խնդրե մեզ համար։ Մենք ուղիղ Սուրբ Օքիով Հիսուսի անունով պիտի խնդրենք։ Ինչու կամ մենք սիրեցինք հայրը։ Մենք սիրեցինք Հիսուսը։ Մենք վերստին ծնվեցանք։ Մենք ընդունեցինք Հիսուսը։ Անժամանակ Սուրբ Օքին եկավ մեր մեջ, եւ երբ որ Սուրբ Օքին գուկա մեր մեջ, մենք կքայլենք Տիրոջը ճանապարհին մեջ, ուղիղ բաց ճանապարհով, ինչպես քիչ առաջ ասի, ուղիղ բաց ճանապարհով Հիսուս Քրիստոսի անունով։ Այն օրը Սուրբ Օքին երբ պիտի գա։ Հալելույա։ Քանզի ինքը հայրը ցեզ գսիրե, դուք իմ զավակներս եղաք, վասնզի գսե դուք զիս սիրեցիք։ Սիրել այս է հավատքը։ Հիսուս Քրիստոսը ընդունեցինք, հավատացինք, ճշմարիտ վերստին ծնվեցանք, հորը զավակը եղանք,
որ թեքրված զավակ եղանք, Սուրբ Օքին մեր մեջ ղրգվեցավ, եւ երբ որ Սուրբ Օքին մեր մեջն է, անժամանակ մենք պիտի կարողանանք հայրը բադվել, որդին սիրել եւ աղոթել եւ փարապանել եւ երգրբակել եւ երկնային բաները մտածել եւ մեր աղոթքները իմաստ ունենան, մենք աղոթենք իր փառքին համար եւ Սուրբ Օքին միշտ կգործե մեր մեջ եւ այո հայրը գլսե եւ գդա այն ինչ որ մեզի պետք է իր փառքին համար։ Ըսին անոր իր աշակերտները, ահա հիմա հայտնաբես կխոսիս եւ արագ մնալ մեզի չես ասեր։ Հիսուս հիմա իմացակ թե ամեն բան գիտես, ասե Հիսուսին։ Եվ բան մնալ պետք չէ, որ մեկը քեզի հարցնե, ասով կհավատանք թե Աստուծմե եկար։ Արդեն գամած աշակերտները կհասկանան Հիսուսի միտքը։ Հասկանան, նայեցեք Հիսուս գամած Սուրբ Օքիի մասին կսկսի խոսել եւ կփանա իրենց միտքը եւ իրենք կսկսին հասկանալու։ Դեր հարութենեն առաջ, դեր Սուրբ Օքին եկած չէ։ Բայց գամած Հիսուս կպատրաստե, ինչպես քիչ հետո մի քանի քրոքներ հետո պիտի ստացեք Սուրբ Օքին։ Ուրեմն թուրը կփանա հիմա այստեղ կպատրաստե Սուրբ Օքին թուրը, որ իրենք հասկանան, որ Սուրբ Օքի մը գա։ Այդ Սուրբ Օքին իրենց մեջ պիտի կա, այդ Սուրբ Օքին կալեն վերջ։ Ամեն ինչ պիտի փոխվի։ Սուրբ Օքին կալեն վերջ, իրենց աղոթքը պիտի փոխվի, իրենց ապրելակերպը պիտի փոխվի, իրենց հավատքը պիտի փոխվի։ Ուրեմն Հիսուս գամած 14-ին գլուխեն սկսյալ մինչև 17-ը այս կպատրաստե աշակերտներուն։ Եվ 20-րդ գլխում մեջ պիտի ստացեք Սուրբ Օքին, կացեք սպասեցեք մինչև ստանաք։ Թուրը կփանա վերջնական, որպես սպանան։ Հիսուս նայեցեք պատասխան տվավ ըսավ անոնց։ Հիմա կհավատաք։ Ահա ժամանակ պիտի կա, որ եկած է արդեն, որ ցիրուցան պիտի ըլլակ։ Ամեն մեկը իր դեղը ուզիս մենակ պիտի թողուք, բայց ես մենակ չեմ, վասը հայրը ինձի հետ է։ Գսե Հիսուս, հիմա կհավատաք ինձի։ Հիմա գտեսնեք, որ հազիվ կհավատաք, ցեզի պիտի ասեմ, ցիրուցան պիտի ըլլակ։ Պատրաստ եք ադոր։ Պատրաստ եք հասկանալու, թե հավատալը մեկ անգամով չէ, ամենօրյա է, ընթացք է, ցավի մեջ են, լացի մեջ են, ուրախության մեջ են, դուք հավատքը պիտի սորվիք։ Հիմա գսեք, որ հիմա կհավատանք քեզի։ Հազիվ գսեք պիտի ցիրուցան ըլլակ մի քանի ժամ հետո։ Ուրեմն Հիսուս կպատրաստե իրենց, որ հավատքը ամենօրյա է, ամենօրյա ընթացք է, ամենօրյա Սուրբ Օքին հետ քայլել է։ Պիտի թողեք ինձ մենակ, պիտի թողեք անշուշտ ես մենակ չեմ, հայրը ինձ հետ է։ Հիսուս այս բանը անցյալ բոլոր գլուխներուն մեջ հստակ բացատրեց։ Ասա որ ես մենակ չեմ, ես եւ հայրը մեկ ենք, քիչ արալ չարասավ հայրը ինձ մեկ առնե եւ ցեզը գուտա։ Հիմա վերջին համարը այսօրվա։ Այս բաները ցեզի խոսեցա, որբեսի ինձմով խաղաղություն ունենաք, աշխարհի մեջ նեղություն պիտի ունենաք, բայց քաչասիրտ եղեք, ես աշխարհին հաղթեցի։ Այս բաները ըսի ցեզի նեղությունները այս օրվանեն սկսյալ մինչև իմ երկրորդ կալուստս նեղություններ պիտի ունենաք, բայց այդ նեղություններուն մեջ դուք երկու բան ունիք ինձ մե՝ ուրախություն եւ խաղաղություն։ Աստված մեզ գխոստանա երկու բան՝ ուրախություն եւ խաղաղություն։ Երբ մենք իր հետ ենք, երբ ինք մեր մեջն է, երբ մենք իր մեջն ենք, ուրախություն եւ խաղաղություն։ Չխոստանար հանգիստ կյանք, չխոստանար առանց պրոբլեմի կյանք, այլ այստեղ ինքը գսե նեղություններ պիտի ունենաք, վերջին նեղություններ, առաջին նեղություններ, միջին նեղություններ, նեղությունները հավատացյալին բաժինն է, նեղություններ պիտի ունենաք, բայց քաչասիրտ եղեք, ես հաղթեցի։ Խաչին վրա քիչ առաջ ասինք մեղքը, արդարությունը եւ թադաբարդությունը։ Այս բոլորը Հիսուս փաստեց խաչին վրա։ Եվ մեր ուրախությունը գադարյալ է, քանի որ Հիսուս խաչին վրա թադաբարդեց սատանային, արդարացուց հավատացյալին եւ մաքրեց իրեն վստահողին։ Այո, մեր ուրախությունը գադարյալ է, բայց այդ ուրախության մեջ մենք ունենք նաեւ համբերելու,
Մենք ունենք նաև խաղաղությունով լեցվելու ընթացք։ Մենք ունենք հարադևելու, քանի որ աշխարհը մեզ հագարակ է, քանի որ աշխարհը չի սիրեր եկեղեցին։ Քիչ առաջ ասի աշխարհը գուրախանա, երբ դու գտխրիս, աշխարհը գուրախանա, երբ մենք ցավեկ անցնենք։ Այո, շատ քիչ կան, որ այսօր իրական կհասկանան Հիսուս Քրիստոսի հետևորդներուն նեղության կյանքը։ Նեղություններ պիտի ունենաք։ Շատեր երբեմն կարոզ են վերջին նեղություններու մասին։ Սիրելի քույր եղբայրներ, առաջին օրեն մինչև վերջին օրը նույն նեղությունն է։ Նեղություններուն ինչպես եմ չափը գրնամ ասել դարբեր են, բայց միշտ նեղություններ կան։ Հավատացյալներուն նեղությունները միշտ կան։ Ուրեմն Հիսուս իր աշակերտներուն գսե նեղություններ բիդունակ քաչասիրտ եղեք։ Աստված պիտի բաժա աշխարհին, այո, բայց նեղություններ չէ աշխարհին համար, այդ բադիժ է, բայց հավատացյալները նեղություններ բիդունան։ Հալածանքներ, ցավեր, ինչու կան որ ենք արդար են։ Եթե դու գուզես արդար մնաս, այո, պիտի նեղանաս, պիտի հալածվիս, քեզ պիտի հայեն դու պերանտ մի չփանաս, քեզ պիտի անարդարության խոսքեր խոսին, սուտ բաներ ասեն քո վրա, բայց դու պիտի շարունակես քո ուրախությունը, քո խաղաղությունը, չարը պիտի չպատասխանես։ Այս նեղություն է, որում մեջ են ամեն հավատացյալ պիտի քայլի, բայց այդտեղ քայլելու համար երկու բան ունիս։ Առաջինը ուրախ լաս երկնքի Հիսուս Քրիստոսի հաղթութենեն, ուրախ լեցված լակոսիդը 5 անգամ ուրախություն գս այստեղ։ Չմոռնաս այդ բանը, 5 համարի մեջ 5 ուրախություն բարգա։ Ինչու՞։ Քանի որ առաջին կես զորավոր բահողը այդ քո փրկության ուրախությունն է։ Եթե փրկված ես, եթե վերստին ծնունդ ունիս, եթե Հիսուս Քրիստոսը քո դերն է, եթե ընդունել ես դեր Հիսուս Քրիստոսի, դու ուրախ պիտի քայլես, քանի որ երկինք նայող մարդ ես։ Շատ հավատացյալներ կան այսօր երկինք չեն նայիր, սիրելիներ։ Բզդիկ բանի համար գներվին, եկեղեցի չեն կար, դիրոջ խոսքը չեն սերտեր, եղբայր քույրերու հետ հարաբերությունին գտածրեցնեն, նեղացել են, մի բանից նեղացել են։ Ցեզ ասեմ այդ մարդիկը թող իմանան, անագնգալներու մեջ պիտի մտնեն, երբ որ Հիսուս վերադառնա։ Վերստին ծնվածի հավատացյալի առաջին քայլը ուրախությունով լեցված ծառայելն է, Քրիստոսի ծառայելն է, քայլել առաջ Տիրոջը դան մեջ, քայլել ուրախությամբ եւ Տիրոջ օրհնությունները բատմել 4 կողմիներուն, հալածանքի մեջ խաղ մնալ, հալածանքի մեջ հարադև մնալ եւ շարունակել իր օրհնությունները վայելել, քանզի ինք երկինք նայող Աստված է։ Երկինք նայող ներոթյուն, երկինք նայող հավատացյալ է, երկինք նայող ուր իր Աստվածը հաղթական նստած է հոր աջ կողմը եւ գփարե խոսե իր համար։ Օրտնյալը լա մեր դերը, որ մեզ գսորվեցնե այսօր սիրելի քույր եղբայրներ, ճշմարիտ տեղը նայել, իրական տեղը նայել, այն տեղ, որ դու եւ ես պետք ունենք։ Հալածանքներ բյունենաս, նեղություններ բյունենաս, ուրախ եղիր, խաղաղ եղիր, շարունակե, հարադևե, քաչասիրտ եղիր, ես հաղթեցի, հալելույա, հալելույա։ Անորամար քնա քո ճանապարհին մեջ, քնա ծառայե Տիրոջը, քնա Տիրոջ ժողովրդին մեջ, այնտեղ որ դերը պիտի սպասե քեզ, դերը կսպասե իր ժողովրդին մեջ քեզ, ասեմ քեզ, անոնք որ դեղական եկեղեցի չունին, լավ լսեցեք սիրելի քույր եղբայրներ, անոնք որ դեղական եկեղեցի չունին, անպայման պետք է գտնեն դեղական եկեղեցի, ինտերնետային, զումային, հոգևոր հովիվներից հեռու մնացեք, նորից եմ ասում եւ նորեն ասեմ, չկա եկեղեցի համասանցային, չկա, կարոզներ Աստեղեն գրնակ լսել, նայած ինչ կարոզ, բայց դու պետք ունիս Տիրոջը տան մեջ, եղբայր քույրերով շփվելու, դու պետք ունիս հալածվելու, ցավելու, նեղվելու, դժվարության մեջ քայլելու, որովհետեւ սովորես երկինք նայել։ Դու նստած դեղդ կարոզներ լսելով չես կրնար դու երկինք նայել։ Դու պետք է դեղական եկեղեցի մեջ միապանվես։ Այս իմ գոչն է, քանի որ այսօր կտեսնեմ տարբեր տեսակի ճագերդյալ կարոզիչներ, չագերդյալ կարոզիչներ, որ Տիրոջ առջև ոչ մեկ ընդունելություն չունեն, այդ մարդիկ կարոզեն ասելով, եթե եկեղեցի չունեք, եկեք, ես ցեզի հովություն գնեմ, դասանոթ ուղարկեցեք ինձ եւ այլն, Տերը ողորմություն անի այդ մարդկանց, դու լսե դերը ինչ ասում այստեղ, դերը գսե քեզ նեղություն բիլնաս, միապանության մեջ, սիրո մեջ, հարադևե, ուրախության մեջ, քիչ հետո պիտի տեսնենք Կալ շաբաթ Աստված ուզե 17-րդ գլուխը, թե Հիսուս իր եկեղեցի մասին գաղոթե, իր ժողովրդի մասին գաղոթե, միապանության մասին գաղոթե, մեկ ըլլալու մասին գաղոթե, եւ ոչ թե հիմա ինչպես անցնագետրոն ամեն մեր իր ուզած դեղը, իր ուզած քարոզիչին կհետևի, իր ուզած դեղը գերտա, իր դանը մեջ, իր ուզածին պես կքայլե եւ ինքզին հավատացյալ գսե։ Չգա այդպես բան։ Քրիստոսի հետևորդը Քրիստոսի մարմինին մեջ, միասին սրվելով,
ծառայելով, իրար բարձրացնելով, իրար ընդունելով, իրար ներելով իրար եւ ինչպես Հիսուս ինքը գսե, սիրեցեք իրար ինչպես ես ձեզ սիրեցի։ Դու նստելով դու մեկուն չես կարող սիրես։ Մի դիմաց ունենաս մեկը, որ քեզ նեղացնե թե գուզ, բայց դու սիրես, բարձրացնես, օրհնես, այս է սրբակորձությունը, որ գսե հայտնության Եբրայեցիս գիրքը առանց սրբակորձության մեկը բիդի չտեսնե դիրոջը։ Մտածի ասոր մասին։ Մտածի ասոր մասին։ Հիսուսի հետևիլը դյուրին բան չէ։ Հիսուսի հետևիլը քայլ է։ Քաչասիր դլալն է։ Ուրախությամբ եւ խաղաղությամբ քայլելն է իր խոսքին մեջ։ Իրեն լա փառքը, բադիվը եւ օրտությունը հիմա եւ միշտ եւ հավիդյան հավիդեմից։ Հալելույա։ Լսենք այս երգը եւ գվերակտնենք